Կարևոր բան եմ ուզում ասեմ, իմ նկատառումը, տես, այդ Վաղարշապատի ընտրություններից հետո փաստորեն ակտիվացավ այս ամեն ինչը եւ Նիկոլը համարում է, որ Վաղարշապատի ընտրությունները իրեն լեգիտիմ հիմք են տալիս եկեղեցու դեմ արշավանքի համար, արդեն ֆիզիկական։ Այստեղ կարևոր է, կարծում եմ դու կհամաձայնվես, որ այն մարդիկ, ովքեր Նիկոլին կամ Նիկոլականին են ընտրել Վաղարշապատում, նու նախ դրանց մեծ մասը հենց Վաղարշապատից չի եղել, չէ՞, կողքի համայնքից է եղել, որի համար խոշորացրեցին։ Այո, այո, գյուղերից է, կողքի գյուղերից։ Այսպես կոչված Խոյ համայնքից։ Ի դեպ, եթե ժամանակ կունենանք, խոսեմ, թե մեր մոտ Ամերիկայում ուրեմն ինչ ա դրա հետ կապված լինում, այդ համայնքների խոշորացումից։ Օ, հա, ես ուզում էի հարցնել, դուք տերմին էլ ունեք, չէ՞, տենց merging եսի ինչ թե։ Լավ, այդ կխոսենք հələ։ Հա, վերջում խոսենք։ Խոսենք, հա։ Որտեւ այս վերջին ընտրությունները, ընտրությունների ժամանակ այդ հարցը դրվել էր էլի այստեղ։